Ինչպես տեսաք, ՔՊԱ-ական ռեժիմը չունի ոչ մի սրբություն։ Հանուն աթոռի նրանք թիրախավորել են ամենակարևորը, թիրախավորել են հայ կնոջը, վիրավորել ու ծաղրել պատերազմի վետերաններին։ Այս ռեժիմը թիրախավորեց նաև ինձ, բայց իրենք այստեղ էլ սխալվեցին, չգնահատելով մեր իրական ներուժը ու պայքարող տեսակը։ Փորձեցին շանտաժի ենթարկել իմ մանկահասակ երեխայով և կրծքի կաթով, բայց հաշվի չառան իմ անցած ճանապարհը, իմ բարձր հեղինակությունը և իրական նպատակները, որոնք ես սթափ գիտակցում եմ։ Երկար տարիների ընթացքում ես նախաձեռնել եմ մի շարք երիտասարդական ծրագրեր, որոնք կերտել են իրական առաջնորդների։ Ես երազում եմ, որպեսզի հայ երիտասարդներից ոչ մեկ չկապի իր ապագան արտերկրի հետ։ Ես երազում եմ, որպեսզի այլևս ոչ մի հայ տաղանդ չլքի Հայաստանը անտեսված լինելու պատճառով։ Երկար տարիների ընթացքում ես նախաձեռնել եմ նաև մի շարք հայրենասիրական ծրագրեր։ 10 տարուց ավելի օգնել եմ պետության կողմից մոռացվածության մատնված հայ վետերաններին։ Մտերմաբար օգնել եմ, ցավոք, այս պահին միակ հայ վետերան կնոջը։ Հայտնի ձայնագրության մեջ ես խոսում եմ վաստակավոր ուսուցչուհի, հայրենական մեծ պատերազմի վետերան, լեգենդար Ռոզալիա Աբգարյանի հետ, ցանկանալով իր ծննդյան կապակցությամբ իրեն հեռուստացույց նվիրել։ Ես բնավ չեմ արդարանում։ Անցած տարի հունիսի 17-ին լրացել է տիկին Ռոզալիայի 103 ամյակը։ Այդ օրը մենք բոլորս գիտենք, թե որտեղ եմ եղել ես։ Հունիսի 17-ին 2025 թվականի ապօրինի ձերբակալվեց Սամվել Կարապետյանը, և ես չկարողացա շնորհավորել տիկին Ռոզալիային իր ծննդյան կապակցությամբ։ Այնուհետև տիկին Ռոզալիան հիվանդացավ, երկու ոտքի ծանր վիրահատություն է տարել, և ես այդպես էլ չեմ կարողացել իրեն այցելել։ Այս տարվա կանանց մեկամսյակի շրջանակներում ես որոշեցի այցելել տիկին Ռոզալիային և նվիրել իրեն խոստացած հեռուստացույցը, բայց իմ իրավաբանները խորհուրդ չտվեցին ինձ դա անել, մեկնաբանելով, որ դա կարող է ընտրակաշառք համարվել։ Մենք մի հզոր միջոց ունենք ձեր դեմ, և դա միասնությունն է։ Եթե միասնական պայքարենք փոփոխությունների համար, իրենց ռեժիմը կփլուզվի։ Հարգելի հայրենակիցներ, նրանք վախենում են հայ ժողովրդի միասնականությունից։ Դա է պատճառը, որ ուզում են մեզ սևերի և սպիտակների բաժանել, նախկինների և ներկաների։